Ας το χώσκεμ βιδι γαρτάμ χαδβάντς με τούχταν γρομέτσις, χίνκερ ορτ κλουχέν, δάς νέγρ ορτ αμαρέν, μίντσευ κλουχήν βερτσαβορούτυνεν. Γρομέτσις, χίνκ, δάς νέργου. Βάσεν ζήν πες μαρτέμ μέχ γάσχαρ μετάβ, ευάν μέχ κεν μάχε, ευάν πες αμέν μαρτώτς βρά δαράτς βετσάβ μάχε, καν ζή αμέν μέχ αντσέτσιν. Βάσεν ζή μίντσευ ορανκίν αδέν ασχαρι μέτσ μέχ γάρ, բայց մեղ չէ սեբիր, չէ սեբիր, ուր օրենք չգա։ Սագայն մահը ատամը մինչև Մովսես տակավորեց, նաև ատանգի հանցանքին նման չմեղան չունելուն վրա էլ, որ օրինակ էրան օր, որ ետ կպիտի քար։ Բայց ոչ թե ինչպես հանցանքը այնպես շնորհքն է, վասնզ եթե մեգուն հանցանքովը շադեր մեռան, ալ որ չապ ավելի աստծո շնորհքը, և այն բարքևը, որ Հիսուս Քրիստոս մեկ մարդուն շնորհքովն է, շադերու վրա ավելցավ։ Եվ ոչ թե այս բարքև այնպես է, ինչպես մեգեն, որ մեղանչեց, վասնզի Թադաստանը մեկ մեղկեն թադավարդության մեջ ցկեց, բայց շնորհքը շատ մեղկերը արդարության դարավ։ Վասնզի եթե մեկ մարդուն մեղկովը մահը թակավորեց այն մեգովը, որ չավ ավելի անոնք, որ շնորհքի և արդարության բարքևին արադությունը գարնեն, գյանքի մեջ պիտի թակավորեն մեկ Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Ուրեմն, ինչպես մեգուն անցանքովը բոլոր մարդոց թադամարդության վճիր եղավ, այնպես մեկ մեգուն արդարությունովը բոլոր մարդոց գյանքի արդարության շնորհք եղավ։ Վասնզ ինչպես մեկ մարդուն անազանտությունովը շադերը մեղավոր եղան, այնպես մեգուն հնազանտությունովը շադերը արդար դիերնան։ Սակայն օրենքը մեջտեղ ընկա, որպեսի հանցանքը շատնա, բայց ուր ավելի եղավ մեղքը, ալ ավելի եղավ շնորհքը, որպեսի ինչպես մեղքը թակավորեց մահով, այնպես շնորհքը թակավորե արդարությունով, մինչև հավիտենական կյանքը մեր Տերոջը Հիսուս Քրիստոսի ձեռքով։ 17-րդ համարը գսեր, վասնզի եթե մեկ մարդուն մեղկովը մահը թակավորեց այն մեգովը, որ չապ ավելի անոնք, որ շնորհքի և արդարության բարքևին արադությունը գարնեն, գյանքի մեջ պիտի թակավորեն մեկ Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Հրաշալի լուրը, ամենս կանչված են աստակավորության, ոչ միայն որպես սովորական հպատակ, այլ որպես թակավոր քահին վրա նստելու։ Ճիշտ է, որ ամենը մեղ կործեցին, աստուծո փառքերն բացած են, բայց անոնք հոս արդեն թշպախտ են, անոնք արդեն դգար են, արդեն ինգած են մեղկերու անցանքներու մեջ մեռած, և երբ որ անոնք կսենք հանգած մեր միտքը թուրսի մարդիկ թողջի գան, ես ինձ մեր սկսին տուն կեզմե, մենք առած խումբի մեջ էինք, ամենը մեղ կործեցին, մենք ալ աստծո փառքերն, ես ալ բացած էի, մեղավոր էի, դժողքի թադավարդված, հոս արդեն սատանայի և մեղքի քերի են անոնք, վերջը Թադաստան գա և հավիտենական բադիժ, և այո հավիտենական դանչանք։ Դժողքին ամենա քեշ վիճակներն մեկը անաբար նաև հոն աստուծո ներգայությունը չգա։ Այսինքն հոն հավիտյանս հավիտենից աստծո ներգայությունեն զրգված են, հոս ամենամեծ մեղավորն ալ գնա հիշում մարդը սպանել, դասը դուն գովոպտել, բայց հետո հանկարծ աստծոանունը գնա գանչել, գնդունվի ծժողքի մեջ, մեկը պիտի չի գնա աստծոանունը գանչել, եթե հավիտյան գանչելու փորձն արդեն պիտի չի գրնա, բայց արդեն պիտի չի լսվի, հոն ալևս սրճել չգա, հոս գնդունվի, հոն ընդունվիլ չգա, հույս չգա, անոր համար այսօր, այս ժամանակն է մեզմի ամեն մեկուն առիթը, բադեհությունը, հրավերը, որ գանչենք, ով որ Տերոջը անունը գանչե, գը փրկվի, ոչ թե բիդի փրկվի, գը փրկվի, անմիջապես կփրկվի, վերջը գշարունակե հոգևոր կյանքը, գշարունակե օրհնությունը, բայց փրկությունը մեկ անգամ են գլա, միայն եթե հավատանք, հոստովանենք, Հիսուսը փրկիչ ընդունենք։ Աստված փարի է, աստված սեր է, հիմա հոս այսօր աստված մեզ կհրավիրե, որպեսի մեզ փրկե։ Փրկության հրավերը բաց է, բաց թուր մը գա, որում մեջ են փրկչին ողորմություն աստված ցուցած է, իր գոհմեն թուրը բաց է, կարևորը քու գոհմենան
Տուն կուտուրդ բիդի պանաստրդիտ, որբես Հիսուս մտնա, և ինչպես կրված է երկի մեջ, հին հաշիվը հարտարված կլա, ան որ գաբաշխարյանի գարևս աստրովորդի կլա, ոչ թե Սադանայի, Սադանայի թակավորությունեն աստծո թակավորության գանցնի, աստծո խոսքի գարտացին, աստված մեզ Քրիստոսով թակավորներ գնե, այս աշխարի մեջ կթակավորենք, եթե միայն շնորհքի և արդարության բարքերը, նվերը առնենք, ծրի փրկություն և Հիսուս Քրիստոսը գտնունիք, և մենք կլանք թակավորներ, այս կյանքի մեջ կթակավորեն։ Թակավոր, երբ որ գսենք, մեր առջևը գուկա, փառավորը սկեսներով, մեծ հեղինակության դեր անձնավորություն է, երկրին ամենայն մեծ քերակույն ուժը, զորությունը, իշխողը։ Թակավոր, երբ որ գսենք, մեր աչքին առջև խրճի չի կար, ոչ այլ աղվոր հարգապաշտիմը, հակառակ որ հիմա կան հարգապաշտիմներ, որ մի քանի միլիոն դոլարի կձախվին, բայց անալ չէ, ամենաշքեղ վիլանա չէ, թակավորը բալադին մեջ կաբրի, բալադը երդիմը բադիվն է, երդիմը ամենաշքեղ գարույցն է թակավորին համար պատրաստված, հարստություն է, քեղեցկություն է, ճոխություն է, փառավոր է, այսօր միասին բզդիկ բդույթ մտնենք, որպես թակավորներ ան բալադին մեջ, որ աստված կսե անոնք, որ շնորհքի արդարության բարքևը գարնեն, անոնք գթակավորեն, թուն և ես աս բալադին աս կահին վրա աստված մեզ գտեսնե, երանի թե մենք ար ադոր արժանի թակավորի գեցվածքով կահեն վար չիչնենք, ամենեն առաջ կահի սրահը, կահա սրահը, շատ ճոխ սրահը գիհալես պավագան, հետո գտեսնաս արջևըտ մի քանի աստիճաններով, վեց կամ ավելի աստիճաններով շատ քեղեցիկ աթոռմը, ոսկեզոծ աթոռմը, մայրի փայտեր շինված, փողոսկրե, ամեն տեսակ քեղեցիկ զարդերով, տանգակին քարերով զարդարված շքեղ աթոռմը թակավորին կահը, թուն ան աթոռին վրա բիդենստիս, թուն թակավորես, իշխով ամեն վիճակներում, թակավորը ամեն բանի վրա երկրի մեջ ինչ որ գա, ամենու վրա ինքը գիշխե, վիճակներուն, խնդիրներուն, հարցերուն, կահը ամենեն վեր, ամենեն բարձրն է, և հիմա մենք մեզի հարցնենք, քու աթոռը սիրելի համադարձյալ այսօր մեղկեն ավելի բարձր է, թե ոչ հաջող մեղկը քու վրա գիշխե, եթե մեղկը կուվրատ գիշկը գնշանակը կեզ մեր պարձր ուրիշ ուժ մգա, ուրիշ աթոր մգա, այոտուն նստատ ես թակավոր ես, բայց ավելի մեծ մեկը կականի որ մեղկը կուվրատ գիշկը, ոչ թե թուն մեղկին վրա, աստրոխոս կգսե Հիսուս Քրիստոսի արյունը, մեզ ամեն մեղկը կսրպե, երբ աստված կսե ամեն, աստված չի գնալ զղջացած ըլլալ, աման հանգած կներեք մորձը ամենսի, բայց ատ մեղկեն կեզի չեմ գնալ ազատել, հոլոր կերագանության մեջ, լեզուներում մեջ օրենքներ կան, հետո ադ օրենքներում բացառություն կա, հոգնագին նու երեջ կլա, բայց եթե աս ինչ բան կա, անադեն եջ եվրեն ագպավե, ամեն տեսակ օրենքներում մեջ բացառություն կա, աստծո օրենքի մեջ բացառություն չկա, եթե մեղ կա, կնշանակե մեղ կա, մեղ կգիշե, ոչ թե տուն մեղքին վրա, աստծո խոսքը գսե ցեզ գանչով սուրբին պես տու գալ սուրբ երեք, առանց սրբության մեկը զաստված բիդի չի դեսնե, ուրեմն մի եսեր բզդիկ մեղ մնե, ասար իմ դգարությունս է, բզդիկ սուտ մնե, կիչ մը չապազանցեր գլլա խոսկի մեջ անակ կդարվիս, հինք հարյուրի դեղ հինք ազար գսես, ու մեծ ծնես խնդիրը, կիչ մը հմարդություն գա, կիչ մը նիտաբաշտություն գա, կիչ մը գրիվ գա, երբեմը նախանցալ գլլա մարդկայինը, հիշե, որպես հավատացյալ հիշե, այս կյանքի ընթացքին պետք է թակավորես, երկինքի մեջ հավիտյան թակավոր անդուրիշ, ան վարգանեն, որ մեկը գաբաշխարը, այս կյանքի մեջ շնորհքի արդարության բարքև արած է, և ինքը թակավոր է, կահեն մի իջներ, աշխարհի ցանկություններուն կամ անցը պաշտպանելու համար, կահին վրա հանգիստ նստիր, ով թակավոր, այսօր աշխարհ վախով բաթված է, ամեն օր երկրաշարժ գա, պատերազմ գա, խումբեր իրար ուրա գա հարցակին, որտեվ իմ գրոնքես չես, իմ ցեղես չես, իմ ասկես չես, իրար գգոդորեն, գչարտեն, կարամարությունը գտիր, հետո զինվորներ գերտան, զինվորներն է իրար ու գչարտեն,
برو بدم اصول میاتو جوورت کرتن چی اشکار جوورت نر کار نمازن میشت مرتاگیتن میشت نپنس کن میشت بزن ایرنگ اشکار ایرنگ پاری که باید در گن هر سکوتی ایرنگ کنن اخکات نر رو خوکر نیچ ارتن آنوق مرتاگن چن مرگرون کن چن مرهمان کن چن بار دنده سگان دک نبی بار که بعد از می بار که لورهرگان هت استروکوس که استاک کنه ور اسکاه آن شارژ آن شارژ تکاوروچونه آنور امر یسوس اسا می وخنر بزدیکود اوگاس داس نرگویرسون یرگو می وخنر بزدیکود واسن زی هایر دیزرکی در هایر استمات حجتاو ور تکاوروچونه تزیدان مزمه وچ مگه فلکن بیتگن گانسنه رو مگ تکاورو یلان مزمه وچ مگه ارزانیر تکاورو یلان پس هایر حجتاو تکاوروچونه تزیدان رو ات تکاوروچان برا هستات منان مرشورچه آیو وفرگان با دراز نرگان پس نای مرمچه مرشورچه اسکاچون نرگان مرمچه چیرگرگان گم اگه برای سوگیسه یس چیر چونیم بوران گانچن آچه مستوی چان هنرار براز کش کسکر ار خوشین تراتی منچه وردو رادیون گم تلویزیونه منچه امنا پرسر گدین کانه چیچکه بار کنانم اینچ بارنن یک نک چه مستوی روچ آنسکان مرچیگه امنا سار اسکان چونر اونین چیر اونین شب دک نم نرگم مرشوچه پس تکاوره آنوچنه ور بدگرده کهین بران استاد آمین هرچ آمین نیت آمین تجواروچون یرگ نوار هور برا بیدیسکنگ آمین زاروچون یو آمین مخک تورا بشارا مخکنن شران کام یرفو مخک بسنگ شد کش پرویگم پنر میرا چکن هرچه بود کام پرک دروچ ادونس می مگه نبرش چی گورم و رخم پس تو را بشرا و مخیگا از ایش دگارو چونیم بناس چونی اصلا سبورونی یک بر حک می در پام مگلا یس حک چه می نر پس تون حک بتگینست یس این زیامن حک بتگینم ور ایو مر برای ندنگ ات پلور تو را بشرا و مخیگر فنوتیان دگارو چونر از ایم چی رسه شد مگه پرگنم و از بر چونه شد مگه زبتیم به پرگم ایرن پردون الگسن پس براتیر پس گانچه چیر پس مرتبزدیک چکت چیر Havadatsiyalı vetçe hokmunenan. Ser hoke deroçu veren tiketek. İlk bili hoke. Yete astıvat kuperet güvertsine. İnçü tunan per bili güvertsine. Tiken. İlk uze gör, göbente gör. Per ilk bili arnet. O arnetun hanki ismestir. Kahit vura. Yel takavorutyan magahta gemi içner. Martik birinan aysor mezzavrel. یرپمن همیر براخن تال یرپمن هال خرجال ارکه هادیر بود شنور که مکنر لاب پام مگه گرزنگ نای این چی غف کنات عباش خارتی نای گرسی جو هو ساموش شراغان سوکیر بولیش نیب چونیم پایت ات پولورو هانتس گاگن گالن یرن سمتگیم مش ترسی انا باشکار مرتی گر باد گراتون مونین ور یت حوادت سیاره کنم مک درپر بیت گرنن یو گزن مز خوکه گنکی کهین برادسنل וגאיה לטורינה, פוסקוף, גרבורה, נר וגאייזין בס אברינה, כמי בור חוסטו מאנונצה, בור עטבס גברין, יב גבגאיין. היסוס קריסטוס, אינק חוסטנה, הידנות הנרצ'ינק, אינק וצמר נרומץ. היסוס קריסטוס, הוודרים וגאיין, בור מרל נרון אנטרניג נאו, ירבית הכבור נרון ישכנה. אנור, בור מס ירץ, מז עיר ארינו ומר מחקרן לבץ. יב מז, تکاورنر او کهانانر را استوجو او ایر هوره انور پارک یه زورتیون حویدیانس حویدنیت آمین ایسوس میان ایرارینو مخیر نره رو چه صرف کنا تجوهکن ازاده چه اینچ گزستری انکن و یرسیس بیدسنر ایسوس تاوید چه بر دوان یگم هشتو بیدسن دونت کنا یرگر جمانک داری انبیابلی دانساب زرگین یرسی چی دسن اینچ هشتو چون اینچ هایر اینچ اندانیک استواد هیسوس اینک ایر آرینو مزلوات آن مغابور تجوخکی ویجاگن اینگاتس ویجاگن ورچوز مز تکاور نر کهانه نر راب از اینچ هراشالی هراشالی خستومه یو اینچ هراشالی وستاوچون تون یو یز تکاور نر هیما کهی سراین کچمه تور سلنک کهی سراه که سراهمت نه راچ اولی سراهمگا بر بالادین نه خسراهنن کهن آرچ
Թակավորեն մեկ Հիսուս Քրիստոսի ցերկով, այսինքն մեզ մեզ ոչ մեկը բալադի մեծ ծնածը, որ արդեն կահա մեզի ծանոթ է, բաբան հոն գնստեր, երբեմն գերտայր տունա բաբային քիրգը գնստեր, միասինքն նկարվեք, տելևիզիոն ինտերյու գլար, հիմա հայրը մերավ, կամ հիվանդեցավ, ձերացավ, դեղը երդասարդ ծավակը կային վրա վիտնը, իրն էր արդեն, ոչ. Մեզ մեզ ոչ մեկը ժառանգությամբ քրիստոնյա է, ծնունդով քրիստոնյա է, աշխությամբ ավանդությունով, այո, մեր մեծ հայրեր հավատացյալ են, բայց եթե բոլոր մեծ հայրերն ալ, բոլոր հավատացյալ ծնողքն ալնար, եթե զավակը ինք չավաշխարը, ինքը դագավին կմնա աստծո թշնամի խումբի մեջ, ով որ ալա, երբ որ ալա, ուրեմն Քրիստոսը պետք է անցնիք, մեկ Հիսուս Քրիստոսով մենք թակավորենք, ոչ թե մեր ուժով, մեր նկարակրով կամ մեր ծնած լարով ժառանգական իրավունքով. Այնուհետև համար կահին ասնելու համար պետք է Հիսուսը ճանչնանք և ընդունինք, Հիսուսեն անցնինք, վերջը կահ բարձրանանք. Աշխարհի մեջ այսօր ամբողջ մարդկությունը Հիսուսի հագարակ է. Քրիստոնյա կոչված երկրներում մեջ է, մեծ մասը, այո, Քրիստոսի անունը ունին, բայց հավատքը չունին, զորություն ուրացած են, ասա թշվառ իրականությունը. Միանանք, որ Հիսուսի կհավատան, Հիսուսը որպես փրկիչ, Աստված կընդունին, կճանաչեն, անոնք կրնան թագավորել և կահին վրա բազմիլ. Հիսուս է գանցնի, ոչ մեկ առանց Հիսուսի Աստծո կահին վրա չի կրնա նստին, արժանի չէ, գարելի չէ. Եթե դեղը մի նստի միայն դժոխքի մեջ են. Հավատացյալը թագավորական ընտանիքի անդամ գլա, միայն իր մեղքի խոստովանելով, Հիսուսի արյունով լվացվելով, Աստուծո ընտանիքին մաս կկազմե. Իշխելու համար սակայն պետք է թագավորի պես ապրիլ, այսինքն փողոցը մարդ մտերենք, ավդո թակուշներով լեզու չգիտեր, փոսիլ չգիտեր, մորուքը 30 օրվա է, դանիք կահին վրան ստեցնենք, նկարենք թագավոր, ծիծաղելի գլա, այսինքն կարիկատյուր գլա. Եթե ոն բիդնստի, անոր համար պետք է մաքուր լա, պետք է գիտնա թագավոր ինչպես վարվելա, գերբ ունենա, լուրջ է թագավորը, թագավորը հեղինակություն է, թագավորը ազնիվ է, և անոր համար Աստծո խոսքը գսե, ան որ գհաղթե, անիգա գենաց ձարեն միտուդե, դարձյալ Աստծո խոսքը հայտնության կրկնում է, գսե, ան որ գհաղթե, անոր իշխանություն պիտի լամ ասկերուն վրա, ան որ գհաղթե, անոր անունը գենաց կիրքեն պիտի չավրվի, ասպոլորը Հիսուս կհոստանա հաղթող թագավորներուն, սուրբ թագավորներուն, անոնք որ իր արյունով լվացրեցան, և այո կահին վրա նստածեն, ան որ գհաղթե, Աստծո դաժարի մեջ շույն պիտի լա, և անոր վրա Աստծո անունը պիտի կրվի, ան որ գհաղթե, Հիսուս ասավ, ինձի հետ իմ աթոռս պիտի նստի. Ավելի մեծ մադիվ, ավելի մեծ թիրք գրնակ երևակայել, դերերուն դերը, թագավորներուն թագավոր, աշխարհի փրկիչը, մեկ խոսքով դիեզերքները ստեղծով, մեկ խոսքով լույսը լա, լույս եղավ, ըսով փրկիչը, Աստվածը, քեզ զի սպիտակն է, իրեն հետ կահին վրա պիտի նստեցնե, եթե միայն հավատարիմ մնանք. Կահը ասինք, նախասրահ ասինք, Քրիստոսով հիմա կահին վրա եկանք, բայց բարադին մեջ նաև ջող ըշտեմարանի սենյակ կա, բահեսներու, հակուստներու, ուդելիքի, ամեն բանի, որ մեկը գրնա, բետ ունենալ. Այլոր համար Աստծո խոսքը գսե, շնորհքի և արդարության բարգևը. Եվ ոչ թե այդ բարգևը ան է, որ դարին անգամ միայն կդրվի բզդիկ ծնար մեջ են նվեր մը գելա, հազիվ ալով գրնաս կոշիկ մը կնել կամ հակուստ մը կնել, ոչ. Ասը շտեմարանը հավիդենական է, ասը շտեմարանը չի վերջանալ, ամեն տեսակ ճոխությունով լեցուն է, բարգևին արադությունը կաննեն, անոնք պիտի թագավորեն. Գնաց ջուրը խմե, հավիդենական ձարավդ գանցնի, գնաց հացը, որ մեղրեն անուշ է, Հիսուս Քրիստոս Աստծո խոսքը, հոս թագավոր եղած ադենը այդ վիճակներու մեջ պիտի լացնուն, շտեմարանը ջոխ է, Աստված հարուստը, անոր շնորհքը անուն է, որքան պետք ունի շնորհք, շնորհքի վրա ավելի շնորհք կա, եթե միայն կահին վրա հաստատ հանգիստ հավատարիմ նստիս. Աստված ավելի շնորհք կուտա, արած շնորհք կուտա, անսահման շնորհք կուտա. Շնորհքը արդարությունը կովել է, կու բարադիտ մեջ. Ինչ պետք ունիս, երբ պետք ունիս, օրը 24 ժամ քնա, ար, լեցվե, կորձածը, համբերելու շնորհք.
آب در کی دس کیچ مهم پروتیام مچ دگرم این زی هم پروشون ارک دور هم ترتیر نوی مرگنن که دست نس ور هاپی هم پروتنن اولی هم پرو گتر نس تو نگذر من نس این چی بسی ها مگد این مچ هست اشتماران ارنوتیان جاکوتیان حقتوتیان عرستوتیان سرپوتیان پولار هانه میان ار یه بایله از چو شنور که اصفت کسه این شنور کس هری که کزی از چو شنور که یه فور بیت کنیک مور کم ور بیت کنیک گاولنا پت یر پک چو برچنر انشوشت بلد من نرو امر متک مگم بلدین ان تو نرانه و ایو مگانه کلیر و مکلور که چی کلیر متکی تران نرسه از چو خوز کسی انوم ور شنور که یه ارتروتیان برکمین ارادوتنن گرنن آنونگ ور گرنن آنونگ بیدی تکاورن از تو شنور که پولار مرتوت سیرکتن از توات خدروتیون چی تنر مک مرت مک مرت تا دستنالی مچ بی چی گرن اکسینگ ارتراتنن رورچونه ای کشنور که چه ای کدر مک اینزی چی خوستن چه ای کدر یه تکیدنه ای گا باشکاری از تو ارچه مرمیم مه بیدی چرتران اصفت ارتر اصفت پریه اصفت چوزر پری مرتیگ ارنل کنی بار ایم ست سگه قس چی چی که اتین خونپین چی میادسک یس انون چه دهی و رمن کچک سر چم جنشنر یر پک هین که ایرات در پر خونپ که یت امن نال حوالت سیال نیسو سر نو بلو اصفتن انون مگن دنی که انتامن نوین که این بر امن و نام دهگا پس گره بار انتونی لارنل اتشنور که ویلل تکاورو چونه Hissus Christosi Cerkov Arnel. Sırevi havadasyal yekbenler yekuyler. Hissusi Arinov pırgıvaz. Astuzo zavakner. Menk hima agı takavorenk. Takavor nerenk. Yerginke yev yergir esterzo mimiyan astuzo takavorutyan meç. Menk naye bidi tadenk aşkarı yevan aşkarı pınagiçneren. می اسپاویک از خرج اشخاری خرجیت نروف یف شراچو چیچ پایلون به داری ماروک نروف می ایچ نکمار پاسرکون که هرن ورون سهمانه ده چز دلرون دره دیه زرکی حبیدنگان تکاوره ارکانه رو ارکان مر پرگیچ ایسوس کریستوس کچ برچ پرس بیدیه لنگ اسکه یه تبدهی بر انگینی برا دسنک مرد نبور گرکی برا رولیک گذفه یه که بگتن زیر شد شکیف حکمت مرد مو هن ربدوتیان نخکه امن هرکن کف اولی نگی انک پانچی نرین که بستایم گتن زیر مرد نبورا گبورا هرور گسکی امر گسه گرگه چلاینو تیمه چمه کدر رولیک گرنه مرد نبور گرکین گتا پیگم گرکه گتر چینه چلاین هر یور یرگون هر باسکی همار مرتون خیدارک کنه که برا پاواتی میچ هن را به دوچان نخکا این چه دو باروتیون گلسه که شور چیم درون برام آن پاچ اشخار خیدارک کنه آن پاچ اشخار آره رو سینن آره هستون هنکم تلویزیون هنگه چوچونه ریپنانی نخکا نه خیچ مرتون لولیک نره تپره یده گری بره بران کرو که پرو لولیکی چور یره ره بچ تون یویست تکابار هنگ عرید چی دنگ او مرتگیسن او را اصور تکبرو چونه او را اصور مدیوه او را اصور اشخانو چونه او را اصور سرپو چونه او را اصور بگاهی چونه شنور که ارترو تیان برکه و پولوریس داره بازه یکک ارننگ هیما وچده انسیالین وچده ارم گرننگ آنونگ ور هیما گرنن آنونگ گه تکبرن حویدیان سبیدنیت اشتو پرکی نمار آمین